Սարգելի հայրենակիցներ, այսօր ուզում եմ մի քանի հարցի անդրադառնալ, քանի որ տարբեր հարթակներում հանդիպում ենք մի քանի հարցադրումների կապված դրամահավաքի եւ դրամահավաքի ծախսերի հետ։ Ես ուզում եմ անպայման շեշտել, որ դրամական բոլոր միջոցների օգտագործումը կոորդինացվում է, համակարգվում է Հայաստանի եւ Արցախի կառավարությունների հետ անմիջական եւ ուզում եմ վստահեցնել, որ այդ գումարները ընթացքում եւ այժմ նաեւ օգտագործվում են եւ օգտագործվում են շատ կարեւոր նպատակների համար, հումանիտար օգնության համար։ Միևնույն ժամանակ ուզում եմ ասել, որ ռազմական դրության պայմանավորված թեկուզ 1 դեղահաբի մասին տեղեկատվություն հրապարակելը ընդունելի չէ եւ այն կարող է ուղղակի վնասել մեր ընդհանուր երագույն նպատակին այսօր։ Ուստի վստահեցնում եմ, որ հիմնադրամի ծախսերի վերաբերյալ ամբողջական հաշվետվություն դուք կստանաք խաղաղության հաստատվելուց անմիջապես հետո։ Մյուս ամենակարևոր հարցը հենց այս դրամահավաքի հետ կապված եւ նաեւ գումարի օգտագործման հետ կապված, որը շատ ավելի կարևոր է, քան նախորդ ասածս, այն է, որ առաջին հերթին դուք ձեր աջակցությամբ, այս համազգային շարժմամբ օգնում եք նախ եւ առաջ հումանիտար օգնության կազմակերպմանը եւ տրամադրմանը, եւ բայց որ ավելի կարևոր է, դա ձեր ուղարկած գումարների միջոցով դուք ուղղակի հնարավորություն եք տալիս, որպեսզի մեր Արցախի եւ Հայաստանի կառավարությունները այդ գումարները, երբ որ մենք հումանիտար օգնություն ենք հատկացնում, դրա խնայած գումարները ուղեն շատ ավելի կարևոր տեղեր, եւ իմացեք, որ այդ սա շատ կարևոր մասն է կազմում ձեր նվիրատվությունների, այսինքն դուք փակում եք հումանիտար, այսպես ասած, մասը, թիկունքը, իսկ մնացած, այսինքն եւ հնարավորություն եք տալիս այլ միջոցներ, այլ պետական միջոցների ծառայել շատ ավելի կարևոր նպատակների։ Մյուս կարևոր հարցը, որին ուզում եմ անդրադառնալ, նորից անընդհատ այդ հարցերը մեզ տալիս են, այն է, թե արդյոք դրսում մեր տեղական մարմինների կողմից հավաքագրված գումարները հասնում են Հայաստան, այսինքն գալիս նստում են հիմնադրամի բանկային հաշիվներին։ Վստահեցնում եմ ձեզ, որ մինչև այսօր հավաքագրված գումարների մեծ մասը արդեն հասել են հիմնադրամի հաշիվներին եւ այդ գումարները օգտագործվում են։ Ուղղակի պետք է հաշվի առնենք, որ սովորաբար նվիրատվություններ կատարելիս մարդիկ դա անում են տարբեր ձևաչափերով, այսինքն կրեդիտ կարտով, անում են ուղղակի կանխիկով, նվիրատվություններ են լինում անշարժ գույքի տեսքով, արժեթղթերի տեսքով եւ այլն եւ այլն։ Եվ քանի դեռ հենց այն պահին, երբ այդ գումարները նյութականացվում են մեր տեղական մարմինների կողմից, այսինքն նստում է իրենց հաշիվներին, նրանք անմիջապես այդ գումարները ուղարկում են Հայաստան համայնքական հիմնադրամին։ Այնպես որ խնդրում եմ, ուղղակի ոչ մի կասկածի տակ մի դրեք այս կենսական համագործակցությունը, որ արդեն ոչ միայն ստեղծվել է, ձևավորվել է, այլև շատ լավ տեմպերով գնում է, ուղղակի կասկածի տակ մի դրեք մեր գործունեությունը, մեր տեղական մարմինների գործունեությունը, եւ վստահեցնում եմ ձեզ նորից, որ հաշվետվությունները կհրապարակվեն խաղացումից հետո։ Սակայն այսօրվա հիմնական թեման, որին ուզում եմ անդրադառնալ, սա կոչս է համայն հայությանը, եւ ես այսօր ուզում եմ պաշտոնապես հայտարարել, որ մենք սկսում ենք մի նոր շարժում բոլորով, որը ուղղակի անվանել ենք համազգային շարժում 2.0, եւ որը նոր մակարդակի է բարձրացնելու արդեն բյուրեղացած Հայաստան-Սփյուռք հարաբերությունները հենց այս ժամանակաշրջանում, եւ դա նպաստելու է համահայկական ռեսուրսների ել ավելի համախմբմանը, եւ նպաստելու է դրամական հոսքերի մշտական գալուն դեպի Հայաստան եւ Արցախ։ Եվ մենք պետք է մի բռունց դառնանք, չնայած այդ բռունցքի մեջ յուրաքանչյուրիդ ներգրավվածությունը շատ կարևոր է լինելու։ Եվ շարժման անունը մենք անվանել ենք 50+, սա մեր նոր ուղակի լոգոտիպն է, եւ այս շարժումը ճիշտ ասած սկսվել է ուղակի հախուռն տարբեր մեր համայնքներում, Լոս Անջելեսում, Արևելյան Ափում, Բելգիայում, Հոլանդիայում, եւ մեր հայրենակիցները անընդհատ մեզից պահանջում են, որպեսզի
ոչ միայն միանվագ ուղակի մարդիկ միանվագ օգնություն ուղարկեն Հայաստան, այլ պարբերական ուղակի գրանցվեն հիմնադրամի կայքում ամեն ամիս որոշակի գումար նվիրաբերելով հիմնադրամին։ Ուղակի պատկերացրեք, որ եթե այս շարժմանը միանա, չգիտեմ, 1 միլիոն մարդ, ապա մենք ամեն ամիս ուղակի հիմնադրամում կունենանք 50 միլիոն դոլար, օրինակ, եթե վերցնում ենք 50 դոլարը որպես չափանիշ, եւ դրա շնորհիվ ուղակի տարեկան մենք ունենանք մոտավորապես 5 միլիարդ դոլար։ Եվ այս 50-ը ուղակի մի ընդունեք որպես կոնկրետ թիվ, սա ուղակի սիմվոլիկ է, ուղակի համարեք սկզբունքը հետեւյալն է, որ 50 + 50 + այսինքն 50 գումարած 50 գումարած 50։ Եվ դրանով ուղղակի մենք մեծ թափ կհաղորդենք այս դրամահավաքին եւ շնորհակալ ենք բոլոր, եւ դրամահավաքը չի ավարտվում, թե միանվագ նաեւ վճարումների տեսքով ուղղակի փորձում ենք մեծ ավելի թափ հաղորդել այս ամենին եւ ավելի կազմակերպված դարձնել դրամահավաքները կապված հումանիտար օգնության եւ կապված թիկունքի ամրապնդման հետ։ Եվ ուղղակի սա կնպաստի Արցախի վերակերտմանը հաղթանակից հետո, եւ եկեք միանանք եւ ուսուսի տանք եւ ուղղակի թիկունքի տանք ու փորձենք այդ ծառերը շարժել, եւ դրա շնորհիվ ուղղակի ունենանք զարգացած ամուր կայուն պետություն, կայուն հայրենիք, որը կծառայի բոլորին։ Նախ ուզում եմ պարոն Ավետիքյանի խոսքին անդրադառնալ, ուրեմն հիմնադրամը շատ լավ առաջարկ է կրկնապատկելու առաջարկը, եւ հիմնադրամը այս ամսվանից կրկնակի կվճարի իր աշխատողների 1000 դրամը, այսինքն որպես գործատու մենք այդ 1000 դրամները հավելյալ կվճարենք։ Եվ երկրորդը հեռուստամարաթոնի մասին, այո, հեռուստամարաթոնը լինելու է, հեռուստամարաթոնը տեղնելու նոյեմբերի 26-ին, սակայն ասեմ, որ այս ընթացքում նաև փոքր նմանատիպ դրամահավաքներ են լինելու, և այս ամսվա վերջին էլ մի հետարքիր դրամահավաք լինելու, որ եւ կարծում եմ, որ այս փոքր դրամահավաքները ի վերջո ամբողջովին պետք է, այսպես ասած, ընդառաջ լինեն հեռուստամարաթոնին, եւ հեռուստամարաթոնի ընթացքում մենք կամփոփենք թե այդ արդյունքները եւ թե հեռուստամարաթոնի ընթացքում հավաքված գումարները, եւ ես վստահ եմ, որ մենք իրոք պետք է այնքան գումար հավաքենք, ինչքան որ հավաքեցինք այս կարճաժամկետ դրամահավաքի ընթացքում։ Շնորհակալություն։